Բարոյ ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա-Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1319-րդ օրն է, մինչ Ամերիկայում պատրաստվում են շրջանառության մեջ դնել մետաղադրամ Դոնալդ Թրամփի պատկերով, մեր պատերազմը մտնում է նոր փուլ, իսկ Ռուսաստանը Ուկրաինայի դեմ իր սկսած պատերազմի պատճառով ստիպված է բենզին ներմուծել փոխանակ արտահանելու։ Ուկրաինայի նախագահ Զելենսկու խոսքով Ռուսաստանը շարունակում է փնտրել ուղիներ Ուկրաինային ավելի մեծ վնաս հասցնելու եւ շարունակում է հարվածները էներգետիկ ոլորտին, սակայն ռուս օկուպանտների ցանկությունը սպանել կյանքը Ուկրաինայում ձախողվում է, Ուկրաինան ապրում է, աշխատում է ի հեճուկս թշնամու։ Օրինակ, ուկրաինացի ֆերմերները արդեն հավաքել են ավելի քան 31.5 միլիոն տոննա բերք, հացահատիկային տարածքների 65%-ում բերքահավաքի ընթացքում, դեռ համարյա 1/3-ը պետք է հավաքվի եւ հացով կապահովենք ոչ միայն մենք, այլ մի քանի տասնյակ երկրներ ամբողջ աշխարհում։ Ուկրաինական կողմը շատ աղմկոտ հայտարարություններ չի անում, բայց իր գործը հատկապես զինվորականները շատ լավ են անում։ Երեք Վորոնեժի մոտ ռուսական հոբհամակարգերում նոր անցքեր առաջացան, Ուկրաինայի հատուկ նշանակության ուժերը ոչնչացրել են Ռուսաստանի Դաշնության զինուժի 2 առանցքային համակարգեր, իսկ սա նշանակում է, որ այդ անցքերում թռչող օբյեկտներ կհայտնվեն շուտով։ Ռուսաստանում չդադարող խնդիրները Կրեմլին դրդում են բախումների նույնիսկ այն երկրների հետ, որոնք նախկինում գործընկեր էին համարվում։ Միայն 3 եթերում խոսեցի Ղազախստանի հետ լարվածության մասին, իսկ արդեն այսօր լուրեր կան Սաուդյան Արաբիայի հետ կոնֆլիկտի մասին, կապված նավթի գների հետ։ Սաուդները պատրաստվում են հեղեղել շուկան նավթով, ինչը հարվածում է Մոսկվայի շահերին։ Մյուս կողմից Եվրոմիությունը արագացնում է էներգետիկ բաժանումը Մոսկվայից, նոր հարված հասցնելով Կրեմլին։ Զարմանալի ակտիվություն է ցուցաբերում Հունգարիան։ Հակաուկրաինական հռետորաբանությունը իհարկե դեռ շարունակվում է, բայց Բուդապեշտը գնալով ավելի հաճախ է կոնկրետ քայլեր ձեռնարկում Մոսկվայի դեմ։ Երեք իմ եթերում ձեզ պատմեցի, որ Հունգարիան ստորագրել է գազային պայմանագրեր ֆրանսիական ընկերությունների հետ, շրջանցելով ռուսներին, իսկ այժմ հայտնի է դարձել, որ Բուդապեշտը ցանկանում է նաև գազ գնել Թուրքմենստանից, դիվերսիֆիկացնելով մատակարարումները եւ ազատվելով Ռուսաստանի Դաշնության ազդեցությունից։ Իսկ Ռուսաստանում տնտեսական խնդիրները աճում են ձնագնդի էֆեկտով, այժմ աշխատուժի զանգվածային կրճատումները հասել են եւս մեկ ավտոարդյունաբերական հսկայի գազ գործարանին։ Աղբյուրների փոխանցմամբ գործարանում նկատվում է մասնագետների լուրջ պակաս, քանի որ հուլիսից ներդրված քառօրյա աշխատանքային ռեժիմի պատճառով աշխատավարձերը ընկել են 20%-ով։ Ռուսաստանի տնտեսության դեմ հարվածները շարունակվում են շուրջօրյա։ Եվրոմիությունը պատրաստում է նոր քայլեր Պուտինի ստվերային նավատորմի տանկերների դեմ։ Իսկ ռազմաճակատում անհաջողությունների ֆոնին ռուսական պրոպագանդան փորձում է գոնե հաղթանակ հորինել։ Երեք հայտարարեցին, թե իբր վերահսկում են Դնեպրոպետրովսկի մարզի Վերբովե գյուղը, բայց այդտեղ էլ չստացվեց։ Ուկրաինայի զինված ուժերը հերքեցին այդ լուրերը։ Մեր զինվորականների հաղորդմամբ գյուղ էին ներթափանցել ռուսական դիվերսիոն հետախուզական խումբ, նպատակ ունենալով տեսանյութ նկարահանել ռուսական դրոշով, սակայն ուկրաինացի զինվորականները ոչնչացրել են այդ խմբին։ Ոգևորիչ կադրերը, ինչպես միշտ, մեր Telegram-ում են, ովքեր դեռ բաժանորդագրված չեն, խնդրում եմ բաժանորդագրվեք եւ վայելեք։ Բացի Վերբովեից սեպտեմբերին Ուկրաինայի պաշտպանության ուժերը մաքրել են Դնեպրոպետրովսկի մարզի եւս 4 գյուղ՝ Սասնովկան, Խարոշին, Նովոսելովկան եւ Սիչնևեն, իսկ գիշերը Մոսկվայի, Կալուգայի, Վորոնեժի, Վոլգոգրադի, Ռոստովի, Սարատովի, Սմոլենսկի, Տուլայի եւ Բրյանսկի մարզերում օդային տագնապ էր։ Պատճառը վախներ ուկրաինական դրոնների հարվածներից։ Մինչ մեր այսօրվա եթերի հիմնական թեմաներին անցնելը խնդրում եմ մի քանի վայրկյան հատկացնել YouTube-ի գործիքներից օգտվելուն եւ մեր եթերը լայքելու համար, ինչպես նաեւ եթե կարելի է տարածեք սոցիալական ցանցերում, փորձենք միասին հաղթահարել YouTube-ի հերթական ճգնաժամային վիճակը։ Եթե հունիսին մենք արձանագրում էինք, որ պատերազմը մտել է նոր փուլ, ապա հոկտեմբերին արդեն փաստում ենք պատերազմը տեղափոխվել է եւս մեկ նոր իրականություն։ Ուկրաինան փորձում է կատվածահանել Ռուսաստանի նավթային ոլորտը պատերազմի կանգնեցման նպատակով, մինչդեռ Ռուսաստանը ձգտում է հնարավորինս մեծ վնաս հասցնելու ուկրաինացիներին, բայց մեր ժողովրդի կամքը ամուր է, Ուկրաինայի քաղաքացիները վստահ են իրենց ճանապարհի ճիշտ լինելու հարցում։ Ըստ Ռազումկովի կենտրոնի, սա ամենահին սոցիոլոգիական ընկերություններից է Ուկրաինայում, 25 թվականի սեպտեմբերին անցկացված հարցման տվյալները հուշում են, որ հարցվածների 73.9%-ը հավատում է Ուկրաինայի հաղթանակին Ռուսաստանի դեմ պատերազմում։ Միայն 6.2%-ն է թույլ տալիս այն հնարավորությունը, որ Ուկրաինայի զինված ուժերը ամբողջությամբ դուրս կբերվեն այն
4 մարզերից, որոնց վրա Ռուսաստանը ներկայացնում է պահանջներ, եւ սա լայնածավալ պատերազմի 3 տարի եւ 7 ամսից հետո։ Ինձ թվում է այդ 6.2%-ն էլ են հին սովետական սերունդն են, որոնք դեռ ինչ-որ նոստալգիաներով են տառապում, չնայած տեսնում են պատերազմի բոլոր արհավիրքները։ Եթե Ամերիկան որոշի վերջիվերջո փոխանցել Ուկրաինային Tomahawk հրթիռներ, դրանց քանակը կլինի ոչ շատ, բայց մեզ դրա փոխարեն կարող են առաջարկել Barracuda տիպի հրթիռներ։ Այս մասին ասել է Defense Express ինֆորեսուրսի գլխավոր խմբագիր Ալեք Կատկովը։ Ըստ նրա, պատճառը այն է, որ ամերիկյան ռազմական արդյունաբերությունը կարող է ավելի շատ Barracuda հրթիռներ արտադրել մեծ ծավալներով, քան Tomahawk հրթիռներ։ Barracuda-ն ավելի էժան է եւ բացի այդ կարելի է հրթիռներ բաց թողնել անգամ An-26 տրանսպորտային ինքնաթիռներից, նշել է Կատկովը, հավելելով, որ հենց էժան Barracuda-ներն են նախատեսված մեծ քանակի արտադրության համար։ Իմ համոզմամբ թող արդեն շուտ ինչ-որ բան փոխանցեն, որքան ավելի շատ ու հաճախակի լինեն մեր հարվածները հեռահար Ռուսաստանին, այնքան ավելի մոտ կլինի խաղաղությունը։ Ռուսաստանը բախվել է Սաուդյան Արաբիայի հետ վերջինիս ծրագրերի պատճառով հեղեղել շուկան նավթով, Ռիադը ձգտում է շուկայական էքսպանսիայի, մինչդեռ Մոսկվան փորձում է սահմանափակել արդյունահանման աճը, որպեսզի չկորցնի վերահսկողությունը գների վրա։ Նավթային շուկան հայտնվել է միաժամանակ մի քանի ճնշումների տակ, սկսած բազային տնտեսագիտական գործոններից մինչև աշխարհաքաղաքական ազդեցություններ։ JP Morgan բանկի գնահատմամբ 25 թվականի 4-րդ եռամսյակում հնարավոր է նավթը շուկայում լինի ավելցուկով։ Նման կանխատեսումներ են տալիս նաև այլ հեղինակավոր ռեյտինգներ, որոնք նշում են, որ մինչև տարվա վերջ աշխարհում տեսանելի նավթի պաշարները կշարունակեն աճել։ Սա նշանակում է Ռուսաստանի համար եւս մեկ պարտություն, այս անգամ արդեն նավթային ճակատում։ Այս ֆոնին Եվրոպական խորհրդարանը քննարկում է ռուսական գազից եւ նավթից արագացված հրաժարման գործընթացը, նպատակ ունենալով ամբողջությամբ դադարեցնել ներմուծումը արդեն 26-27 թվականներին։ Այս ժամանակացույցը համադրվում է արդեն առաջարկված Եվրոմիության պատժամիջոցների հետ, որոնք նախատեսում են սահմանափակել ծովային գազի մատակարարումները սկսած 27 թվականից։ Սակայն ի տարբերություն ժամանակավոր պատժամիջոցների, նոր ծրագրի նպատակը համակարգային եւ երկարաժամկետ հրաժարումն է ռուսական էներգակիրներից։ Եվրոմիությունը նաև նախատեսում է կիրառել ՄԱԿ-ի ծովային իրավունքի կոնվենցիայի 10-րդ հոդվածը ռուսական նավթ տեղափոխող տանկերները ձերբակալելու համար։ Եվրոաբսերվերի փոխանցմամբ եվրոպական դաշնակիցները պատրաստվում են օգտվել հենց այդ հոդվածից, որը թույլ է տալիս ձերբակալել այն նավերին, որոնք չունեն հստակ ազգային պատկանելիություն։ Սանկցիաների 19-րդ փաթեթում ընդգծված 120 տանկերներից 16-ը չունեն պաշտոնական դրոշ, իսկ դրանց վերաբերյալ տվյալները բացակայում են ծովային գրանցման միջազգային բազաներում։ Պարզապես պիրատներ են, ծովահեններ։ Սա Եվրոմիության կողմից լավ նախաձեռնություն է եւ եթե այն լիարժեք իրագործվի, դառնալու է հերթական ցավոտ հարվածը Կրեմլին։ Հունգարիան, որը տարիներ շարունակ եղել է Եվրոմիությունում ռուսական գազի ամենախոշոր գնորդը, փոխում է իր ուղին եւ բացահայտորեն նոր գործընկերներ է փնտրում։ Աշխաբադում գտնվելու ընթացքում արևելյան համագործակցության հարցերով հունգարացի պաշտոնյան ընդգծել է. մենք Թուրքմենստանը դիտարկում ենք որպես հուսալի դաշնակից, հուսով ենք, որ մոտ ապագայում այն գազի մատակարար կլինի ոչ միայն Եվրոպայի համար, այլև մասնավորապես Հունգարիայի համար։ Խոսքերը պատկանում են Ադամ Շտիֆտերին։ Այս շաբաթ Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն հայտարարել է երկրի պատմության ամենախոշոր գազային գործարքի մասին երկարաժամկետ պայմանագիր ֆրանսիական Engie ընկերության հետ հեղուկ գազի մատակարարման համար, ինչի մասին ես երեկ ձեզ հայտնեցի։ Մեկ այլ կարևոր քայլ էր պայմանագիրը բրիտանական Shell ընկերության հետ։ Այս ամենը ցույց է տալիս, որ Բուդապեշտի էներգետիկ շրջադարձը պարզապես տնտեսական որոշում չէ, այլ աշխարհաքաղաքական հարված Մոսկվային։ Ռուսական մատակարարումների մենաշնորհից հրաժարվելով Հունգարիան ազատվում է նաև քաղաքական կախվածությունից Կրեմլից եւ ամրապնդում է իր անկախությունը եվրոպական քաղաքական դաշտում։ Այլ լավ օրինակ է Հայաստանի համար, չգիտեմ, սա ես ասում եմ ոչ նրա համար, որ ապրում եմ Կիևում, Ուկրաինայում, այլ անհանգստանալով Հայաստանի ապագայի մասին, որովհետև եթե Ռուսաստանը, ինչպես տեսնում ենք, գնում է դեպի կործանման, փլուզման, ապա պետք է քայլեր ձեռնարկվեն, որպեսզի Հայաստանը մեր հայրենիքը չմնա այդ փլատակների տակ։ Մինչ միջազգային գործընկերները մեկը մյուսի հետևից երես են թեքում Ռուսաստանից, երկրի ներսում տնտեսական կյանքը օր-օրի մռայլանում է։ Զանգվածային կրճատումները հասել են հերթական ռուսական ավտոարդյունաբերական հսկային Գորկու ավտոգործարանին, գազին։ Գործարանում արդեն նկատվում է մասնագետների սուր պակաս այն բանից հետո, երբ հուլիսից ներդրված քառօրյա աշխատանքային շաբաթը բերեց աշխատավարձերի մոտ 20%-ով կրճատման։ Սահմանափակված գրաֆիկի պատճառներն են վաճառքների անկումը եւ գնորդների համար վարկերի անհասանելիությունը։ Ըստ գործարարների գնահատական
տասնամյակների այս տարվա առաջին 6 ամիսներին միջին տոննաժի բեռնատարների շուկան կրճատվել է գրեթե 40%, թեթև կոմերցիոն մեքենաների վաճառքը մոտ 30%, իսկ ավտոբուսների շուկան շուրջ 60%. Նմանատիպ գործընթացներ ընթանում են նաև «ԱվտոՎԱԶ» գործարանում, ամռանը աշխատակիցները ստորագրել են քառօրյա ռեժիմի անցման համաձայնագրեր, ինչը ավտոմատ կերպով զրկել է նրանց պարգևավճարներից եւ արտաժամյա աշխատանքի դիմաց վճարումներից։ Չնայած ղեկավարության փորձերին պահել անձնակազմը խոստումներով ու վարչական ճնշումներով, ազատման մակարդակը շարունակում է աճել, իսկ մնացած աշխատակիցների վրա ճնշումը միայն մեծանում է։ Ռուսաստանը համակցված հարվածներ է հասցնում Ուկրաինային, հիմնական նպատակը տարածաշրջանային էներգետիկ օբյեկտներն են։ Կարծում եմ ուկրաինական պատասխանները շատ չեն ուշանա, մեր դրոնները ամենօր են արդյունավետ աշխատում։ Միջայլոց միջադեպերից մեկի մասին մենք դեռ չէինք հաղորդել։ Ուկրաինական դրոնները գրեթե մասնակցել են Վալդայի ֆորումին, որտեղ գտնվում էր Պուտինը։ Հոկտեմբերի 2-ի ուշ երեկոյան ուկրաինական դրոնները հարձակվել են Սոչիի վրա, որտեղ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Վալդայի ֆորումի պլենար նիստում էր։ Սա առաջին անգամը չէ, որ ուկրաինական դրոնները գրոհում են Պուտինին Սոչիում։ Հիշեցնենք, որ ուկրաինական դրոնները հարձակվել են Սոչիի վրա դեռ սեպտեմբերի 9-ի գիշերը։ Այդ հարվածների տակ ընկավ Բաչարով Ռուչեի կոչվող տարածքը, որը մոտ է Ռուսաստանի նախագահի ամառանոցային նստավայրին։ Առաջին փորձերը հարվածներ հասցնելու այնքան էլ հաջողված չեն, որքան շատերի սրտով կլիներ աշխարհում, բայց աշխատանքը շարունակվում է, ինչպես տեսնում եք, իսկ երեք Ուկրաինայի հատուկ գործողությունների ուժերը հաջողությամբ վնասազերծել են Ռուսաստանի հոպի կարևոր օբյեկտներ, Վորոնեժի մարզում, ավելի ճիշտ կլինի ասել, ոչնչացրել են։ Ուկրաինական զինուժը պայթեցրել է հեռահար հայտնաբերման R-14F Lena ռադիոլոկացիոն կայանը եւ Սոպկա 2 երթուղային ռադիոլոկացիոն համալիրը։ Սա նշանակում է, որ այս ուղղությունը ավելի խոցելի է դարձել մեր ուժերի համար։ Հուսանք ուկրաինական դրոնները երկար սպասեցնել չեն տա։ Պուտինավորսից անցնենք մարտական գործողություններին։ Անցած օրվա ընթացքում ռազմաճակատում արձանագրվել է 159 մարտական բախում Ուկրաինայի զորքերի եւ Ռուսաստանի օկուպանտների միջև։ Մարտերն ընթացել 10 ուղղություններով, ռուսական հարձակումների գրեթե կեսը կենտրոնացած էր երկու ուղղություններում՝ Պոկրովսկի եւ Նավապավլովսկի։ Միաժամանակ Ուկրաինայի պաշտպանության ուժերի ավիացիան, հրթիռային ուժերը եւ հրետանին հասցրել են հարվածներ ռուս զորքերին, զինտեխնիկային եւ կենտրոնացման 6 շրջանների, խոցվել են հրետանային միջոցներ, ինչպես նաև ռուսական հրամանատարական կետ։ Հոկտեմբերի 3-ի ընթացքում Ռուսաստանը կորցրել է 950 զինծառայող, ռուս օկուպանտների ընդհանուր կորուստները լայնամասշտաբ պատերազմի սկզբից հասել է արդեն 1,114,380 հոգու։ Շաբաթ գիշերը ռուսական ուժերը Ուկրաինայի ուղղությամբ արձակել են 3 բալիստիկ հրթիռ, Իսկանդեր-M KN-23 տիպի եւ 109 տարբեր տեսակի դրոններ։ Ուկրաինայի հոպ եւ ՌԵԲ ստորաբաժանումները ոչնչացրել կամ կանխել են թշնամու թիրախների մեծ մասը, ֆիքսվել են 3 հրթիռային եւ 36 հարվածային դրոնների թիրախավորման դեպքեր 21 վայրերում եւ բեկորների անկում 4 տարբեր կետերում։ Ուկրաինայի արտաքին հետախուզության աշխատակից Օլեգ Ալեքսանդրովի տվյալներով Չինաստանը Ռուսաստանին տրամադրում է արբանյակային հետախուզական տվյալներ Ուկրաինայում հրթիռային հարվածներ հասցնելու համար, այդ թվում օբյեկտների, որոնք պատկանում են արտասահմանյան ներդրողներին։ Այս տեղեկությունները պաշտոնապես արձանագրված են։ Տպավորություն է, որ Բելգրադում տեղի ունեցած բլեքաութը լրջորեն ազդել է ռուսների վրա եւ Պուտինյան ռոպագանդան փորձում է գեղարվեստական պատկեր ստեղծել նրանց համար։ Ցանկանում են գերակայության պատրանք ստեղծել, ջանք չխնայելով տարբեր երբեմն թատերական ես կասեի հարվածներով, որոնք հաճախ ավելի հիշեցնում են հուսահատության քայլերի, ոչ թե պլանավորված ռազմական գործողությունների։ Ռուս օկուպանտները հարվածել են Սումիի մարզի Շոստկա քաղաքի երկաթուղային կայարանին եւ Շոստկա Կիև գնացքին, որ այնտեղ կանգնած էր։ Կան տուժածներ ուղևորների շարքում, տեղում աշխատում են փրկարար ծառայությունները, բժիշկները եւ բոլոր պատկան ծառայությունները։ Օպերատիվ շտաբ է ստեղծվել։ Եթե մանրամասներ լինեն, մեր Telegram-ում կհաղորդենք։ Ի տարբերություն ռուսների, մեր հարվածները ուղղված են ռազմավարական եւ ռազմական թիրախների ուղղությամբ։ Շաբաթ գիշեր Ուկրաինայի պաշտպանական ուժերը խոցել են մի շարք կարևոր օբյեկտներ Ռուսաստանի տարածքում եւ ժամանակավորապես օկուպացված տարածքներում։ Լենինգրադի մարզի Կիրիշի քաղաքում գտնվող Կիրիշի Նեֆտեօրգսինթեզ նավթավերամշակող ձեռնարկությանը հարված է հասցվել։ Գործարանում արձանագրվել են պայթյուններ եւ հրդեհ, հաստատվել են վնասներ, դեռևս ճշտվում են հարվածի բոլոր հետևանքները
օրինակները, կադրերը ինչպես միշտ մեր Telegram-յան ալիքում են։ Գիրիշի նավթավերամշակման գործարանի հզորությունը մոտ 18.4 միլիոն տոննա է տարեկան, ինչը այն դարձնում է Ռուսաստանի կարևորագույն ռազմավարական օբյեկտներից մեկը, եթե չեմ սխալվում, մեծ հնգյակի մեջ է։ Կարելիայում Օնեգա լճում թիրախավորվել է փոքր հրետանային նավ Բույան M կարգի, վնասի աստիճանը դեռևս գտնվում է ստուգման փուլում, նավը զինված էր տարբեր տեսակի հրթիռներով, այդ թվում կալիբր հրթիռներով, երևում է, որ Ռուսաստանի պաշարները պակասում են եւ արդեն անցել են նավատորմի հրթիռների օգտագործմանը։ Կուրսկի մարզում խոցվել է Գարմոն ռադիոլոկացիոն համալիրը եւ տեղափոխող լիցքավորող մեքենա, որը կազմում է Իսկանդեր հրթիռային համակարգի բաղադրիչ։ Դոնեցկի ժամանակավորապես օկուպացված տարածքում հարված է հասցվել ռուսական զինուժի 8-րդ բանակի հրամանատարական կետին, թիրախը հաջող խոցվել է, մանրամասները ճշտվում են։ Ուկրաինայի ազգային անվտանգության եւ պաշտպանության խորհրդի քարտուղար Ռուստեմ Ումերովը հայտարարել է, որ Ուկրաինայի զինված ուժերը կընդլայնեն Ռուսաստանի լոգիստիկ եւ վառելիքային ենթակառուցվածքների վրա հարձակումները ռուսական բանակի կարողությունները թուլացնելու համար։ Շատ չերկարացնեմ, շաբաթ օրվա համար այսքանն էի ձեզ համար նախատեսել, հենց այս պահին էլ հնչում է օդային տագնապը, ինձ թվում է դեռ լուրեր կլինեն։ Խնդրում եմ չմոռանալ լայքել, բաժանորդագրվել եւ տարածել մեր թողարկումները սոցիալական ցանցերում։ Ցանկանում եմ ձեզ ամենայն բարիք եւ կտեսնվենք արդեն վաղը։ Մինչ նոր հանդիպում։